Ուզում եմ ընդգծել, որ հաշմանդամություն ունենալը, հիմա ժամանակակից աշխարհում մենք բազմաթիվ օրինակներ ունենք, որ հաշմանդամություն ունեցող մարդիկ պատմական դեր են խաղացել ոլորտներում իրենց և շատ մեծ բարձունքներ են հասել, այնպես որ առաջին այս գիտակցումն է պետք, երկրորդն էլ մենք շատ կարևորում ենք, առաջին խնդիրը, որ մենք դրել ենք, հետևյալն է, որ պետք է կարողանանք ապահովել ժամանակակից ամենաբարձր ստանդարտներին համապատասխանող պրոթեզներ, բայց մենք նաև այն օրը քննարկում ունեցանք, որ հետագայի մասին էլ պետք է մտածենք, հետո ոնց է դա սպասարկվելու, հետագա փուլերում ոնց ենք ապահովելու այդ նույնի, որպեսզի չափանիշը կարողանանք պահել. Հաջորդ խնդիրը, որ ես շատ նույնքան եմ կարևորում, այդ մասնագիտական վերապատրաստումը. Այսինքն շատ կարևոր է, որ մեր զինվորները, ովքեր որոշակի ֆունկցիոնալության խախտումներ են ստացել, իրանք լիարժեք կյանքի պատրաստվեն, ոչ թե մասնակի կյանքի պատրաստվեն, այլ լիարժեք կյանքի պատրաստվեն, և այստեղ այս ուղենի շաչկի առաջ ունենալը շատ կարևոր է. Եվ այդ ընթացքում էլ իհարկե նախասիրությունները հաշվի առնելով, այդ կրթական կոմպոնենտը շատ կարևոր է. Եվ ես կուզեմ, որ դուք ձեր առաջ բարձր նշաձող էր դնեք բոլոր ոլորտներում, և ես հասկանում եմ, որ կառավարությունը այս պրոցեսում ամենաշատ աջակցությունը պետք է ցուցաբերի ձեզ, որպեսզի դուք կարողանանք ցույց տալ, որ դա ոչ թե ոչ միայն կարգախոս է, այլ իրական կյանք է։ Thank you.